Եվ այսպես հոկտեմբերի 17-ն ենք եւ Bitcoin-ը նույնպես շարունակեց իր անկումը, որը որ լավ չի։ Ինչի համար լավ չի, մի քանի պատճառ, որովհետեւ եթե այստեղ ինչ-որ չափով հույսեր արտնացել, որ կարող է վերջո գա այստեղից կպնի շարունակի վերև բարձրանալ, այստեղ ջարդեց ներքև ու ջարդելով ներքև նաև շատ մեծ հույսեր է արտնացրել, որպեսզի շուկան իջնի։ Բայց եկեք տեսնենք այն ինչը որ շատ ակնհայտ չի երևում ու ակնհայտ չի երևում այն ամենը ինչը որ հեսա ձեզ ցույց կտամ ու սա հետեւյալն է որ այստեղ ժամանոցով դե 4 ժամը հələ որ խախտված է որ այստեղ մենք դիվերգենցիա ունենք okay վերև բարձրացող դիվերգենցիա ունենք, որ լավ է։ Լավ այն բանով, որ եթե դեռևս մտածում ենք, որ Bitcoin-ը բարձրանալու է, ապա այս դիվերգենցիան ինքը ինչ-որ չափով կարա օգնի Bitcoin-ին, որպեսզի աճի։ Այստեղ մենք ունենք մի գիծ, որը որ $109,200 սահմաններում է, որ շատ մեծ հնարավորություն կա, որ ջարդի վերև։ Հնարավորություն լինելը չի նշանակում, որ ի վերջո ջարդելու է, բայց եթե հանկարծ ջարդեց վերև, ջարդել վերևն էլ նշանակում է այսենց մի բան, այսենց մոմ փակի վերև, մեզ սա կհուշի, որ այս դիվերգենցիան այնքան ուժ ունի, որ ինքը տեսնում եք անընդհատ այս հատվածում վերև ներքև ու երբեք հիմնականում չի ջարդում նախորդ այդ իր վերևի հատվածը Դրա համար էլ ունենք այս պատկերը, որ անընդհատ շուկան իջնում է։ Հիմա ջարդել կոչվածը տեսնում եք, չէ՞, այստեղ որ ասում եմ, թեկուզ այս զոնան պետք է իրականում sense կար ջարդեր, հետո այս զոնան պետք է լիներ, որպեսզի sense ասած բան լիներ այս զոնայից սկսած։ Եկել է կպնելուն պես ընկել է։ Կպնելուն պես ընկել է ու այստեղ մենք կարողանում ենք դիտարկել, որ դեռևս շուկան այնքան ուժ չունի, որ շրջադարձային ինչ-որ բան անի։ Այս մեկը, այս մի փոքր բանը, որը որ 15 րոպեանոց գրաֆիկայի մեջ ենք դիտարկում, պլյուս RSI-ը միգուցե կարողանա ի վերջո կանգ առնի ու այստեղից շրջադարձ լինի դեպի վերև, որովհետև սենց եկեք մաքրենք, այս սենց որ նայում ենք, շուկան ներքև է, բայց երբ որ այս ջարդի ու ի վերջո ստեղից գա այս կտորն էլ ջարդի, հավանականությունը այն է, որ սենց կգա, սենց կիջնի էլի ներքև այս զոնա, որից հետո արդեն կբարձրանա։ Ինչի համար եմ սա ասում, որովհետև կարող եք դուք էլ օրինակ այստեղ էլ դիվերգենցիա կա, շատ ակնհայտ չի, բայց նույնպես ունենք պատկեր, հեսա, այսինքն բարձրանում է, սենց իջնում է, վերև ներքևան, որից հետո շարունակում է վերև բարձրանալ։ Այս դիվերգենցիայի լավը սա է, որ ինքը միշտ, հիմնականում միշտ հուշում է ուղղությունը, այստեղ թեկուզ կամ այստեղ, ավելի շուտ սենց, այստեղից այստեղ, տեսնում եք, բարձրանում է, որից հետո իջնում է։ Այստեղ կարևոր է ուշադրություն դարձնել, թե ինչ է տեղի ունենում այստեղ։ Այստեղ տեղի ունենում հետևյալը, որ ի վերջո գալիս է այստեղ շրջադարձային, ուրեմն pattern-ը ձևավորվում, որից հետո սկսում է ինքը իջնել։ Հիմա նույնը եկեք ակնկալենք ու հուսանք, որ Bitcoin-ը նույնպես դա կանի, որովհետև լավ կլինի, էլի որ անի։ Հիմա այստեղ շրջադարձայինը այստեղ է, ինչ որ բարձրանա վերև, ջարդի, իջնի ու շարունակի վերև բարձրանալ։ Բայց իրական ջարդը, որպես այդպեսի, ցանկալի է, որ այստեղից լինի։ Եթե ինչ, ապա կարելի է դիտարկել, որ չոչը ցանկալի է այս զոնայից լինի։ Հիմա թե ինչ կլինի, եկեք սպասենք։ Ես չեմ սիրում ցենց ուղակի գործարքի մտնել, որպեսզի գործարքի մտնել։ Դա ճիշտ չի։ Trading-ը տեսակի գործն է, կարելի է անվանել, հա, որ պետք է համբերատար սպասես, մինչև քո ուզած ձևաչափը լինի,
setup-ը ձևավորվի, նոր սկսես trade անելը, որովհետև այն պահին, երբ որ սկսում ենք trade անել, որովհետև պետք է ինչ-որ մի բան բացենք, կապ չունի լավն է, վատն է, ուղղակի մի բան բացենք, անընդհատ փող ենք նվիրելու շուկային, ու հենց որ այն իդեալական կետը կգա, որ մենք պետքա գործարքի մտնենք, էլ մեծ հաշվով կարող է փող էլ չլինի, ու եթե այդ փողը լիներ, կարող է շատ մեծ գումարներ կարողանայր վաստակել, բայց քանի որ տենց մանր, տենց պրոստը կազինոյի պես վերև ներքև գցել ենք, տեսնենք ինչ է ստացվում, հիմնականում լավ չի։ Դրա համար միշտ ասում եմ, որ ավելի լավ է բան չանել, փող չկորցնել, քան տենց եթե միջին բարձր ռիսկայնություն է, գործարքի չմտնել էլի, որտեվ լավը չի շուկան։ Նենց որ պետքա սպասենք, նորություններ չկա, միակ նորությունը այն է, որ Չինաստանը ոնց որ մի փոքր փափկել է համեմատած նախորդ օրերի, որ հեսա սաղիթ կուլ եմ տալու կարգախոսից, օքեյ, եկեք հասկանանք, թե ոնց ենք անում, որպեսզի պատերազմի մեջ չլինենք մենք առևտրային, այլ փորձենք մարդավարի, մեծավարի իրար հասկանանք, դա դրական նորություն է եղել։ Ֆեդերալի ռեզերվից էլի ազդակներ են անդադ ուղարկում, որ պետքա տոկոսադրույք իջեցվի, որը որ նույնպես լավ է։ Հետևաբար մեզ պետքա փնտրել գտնել են կետը, որը որ այն ամենաներքևի կետը կարա լինի, որ կօգնի շուկային բարձրանալ վերև։ Արդյոք սա է, միգուցե։ Հələ որ ուրիշ բան չեմ տեսել կամ չեմ տեսնում, եթե դուք կարող եք ինչ-որ բան հուշել, շատ լավ կլինի, բայց այս պահին ես համենայն դեպս շատ զգուշավոր եմ, որպեսզի կապիտալը պահպանվի հնարավորինս, որ հենց որ այդ պահը գա գործարք անելու, գործարք անենք գումարով, ոչ թե երևակայությամբ։ Դասընթացների համայնքի ստեղծման վերաբերյալ երկու բառ կուզենայի նույնպես ասել, ուրեմն պատրաստ է, ամեն ինչ պատրաստ է, տեստավորում ենք onboarding-ի մեր բոտը, Telegram-յան բոտը, որտեղ որ հեշտացնելու ենք process-ը վճարման եւ այլն, որպեսզի կարողանանք հնարավորինս սահուն ընդունել բոլոր մարդկանց, ձեզ դասընթացին եւ կարողանանք մաքսիմալ կապը ճիշտ պահել։ Դա է պատճառը, որ ասում եմ, հեսա լինելու է ու մի փոքր ուշանում է, բայց կարող եմ ասել, որ դասընթացը վերջապես ավարտված է ու հիմա այդ տեխնիկական կտորների վրա ենք։ Հուսով եմ, որ միգուցե այսօր, միգուցե վաղը մաքսիմում կարողանամ արդեն հայտարարել պայմանները, որոնք որ շատ հաճելի, մաչելի են լինելու եւ դուք կկարողանաք արդեն նույնպես սկսել սովորել, համայնքի անդամ դառնալ ու հետաքրքիր միջոցառումներ, որ տեղի ունենան, անպայման դուք նույնպես մասնակցեք։ Նաև ուզում եմ հիշեցնել, որ միշտ stop loss-եր օգտագործեք, ինչպես նաև fake hike-երից հեռու մնացեք։ Ես ոչինչ չեմ առաջարկում ինվեստիցիոնի, ես ինչ որ սխեմաներ եւ այլն $100 դիր, $10,000 ստացի, բան, ես ձեզ նույնպես չեմ գրելու, շնորհակալություն չեմ հայտնելու, վայ, մերսի, որ ինձ հետևում եք եւ այլն, ես նախ շնորհակալ եմ շատ, որ ինձ հետևում եք, բայց ես չեմ գրելու, որովհետեւ ճիշտ չի այդ մոտեցումը, հիմնականում տենց անում են, ովքեր որ ուզում են ձեզ գցեն։ Եթե հարցեր ալինում եւ այլն, ես կարծում եմ ճիշտ է, որ դուք գրեք ինձ, որպեսզի ես կարողանամ ձեզ պատասխանեմ։ Հենց որ ձեզ լավ օր եմ մաղթում, կապի մեջ ենք, հաջողություն։